Ես համոզված եմ, որ այսպիսի մրցույթներ, եթե հաճախակի կազմակերպվեն հենց Հայաստանում, երևի թե արդեն Հայաստան կգան տարբեր երկրների գեղեցկուներ եւ այլևս չեն գնա։ Բարդություն չի լինի մեզ այնտեղից բերել, արդեն նրանք կմնան այստեղ համոզված եմ այսքան լավ ընդունելությունից հետո։ Հիշեցնեմ, որ իմ հյուրերը ամենաանմիջական կապն են Miss 7 մայրցամաք մրցույթի հետ, գեղարվեստական ղեկավարն է մեր հյուրը Մարիկա Թունյանը, բնականաբար գեղեցկուների կնքահայրը Աշոտ Խաչատրյանը եւ արդեն մրցույթի հաղթող Աքսանա Կլաչկովան, որը ներկայացնում է Ղազախստանը։ Ունենք հեռուստադիտող, երևի թե կարող է այս թեմայի շուրջ մեր հետ շփվել եւ նաեւ ինչու՞ չէ արդեն շնորհավորել։ Ալո, բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Ողջույն։ Ես ասի, չէ՞, չի դիմանա զանգողը։ Պատկերացնում եմ, եթե արական սերի ներկայացուցիչ լիներ, ողջույնը չէր կարող ասել։ Լավ, փորձեք զանգահարել, ձեր մտքերը կիսել վերջապես, իսկ մենք շարունակենք մեր զրույցը։ Ղազանք, լավ, ալո, բարև ձեզ, դուք եթերում եք։ Ալո։ Չեմ լսում ես։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Ողջույն։ Ողջունում եմ ձեր հյուրերին։ Ահա։ Շնորհակալում եմ հարցին։ Ահա։ Ես ցույց տենց մրցույթներ շատ կազմակերպել մեր երկրում։ Ահա։ Ես հարց ունեմ։ Խնդրեմ։ Կուզենայի իմանալ մանկական մրցույթներ չեն կազմակերպում։ Այսինքն երբ է լինելու, ոչ թե չեն կազմակերպում, որտեվ Ամիսը մեկ լինում է, չէ՞։ Շատ բարի, ձեր անունը կներկանաք։ Արաքսիա։ Արաքսիա, շնորհակալ եմ, Արաքսիա ջան։ Վիկտորիաները ո՞նց կարող ենք իմանալ։ Մենք բոլոր հիմա այդ տվյալները ձեզ հաղորդենք, դուք ուրախadir եղեք եւ գրանցեք։ Շնորհակալ եմ ձեզ։ Փաստորեն ուզում են փոքրուց սկսվի, բնական է արդեն, որպեսզի հասուն տարիքում արդեն ունենան մասնագիտություն։ Ես այդպես կարող եմ ասել։ Եթե դուք գիտակ ասեմ, որ արդեն 20 տարի ես հեղինակն եմ հիմնադիր ամբողջ աշխարհում մանկական գեղեցկության եւ նորաձևության մրցույթ փառատոնի շնորհիվ այդ մանկական մրցույթ փառատոնները աշխարհը ճանաչեց մեզ եւ արդեն ես 8 տարի անցկացնում եմ մեծահասակների մրցույթ փառատոն ոչ միայն Հայաստանում, այլ Հայաստանից դուրս եւ ներկայացում արդեն գիտեք որ մի շարք արտերկրներ, ասենք Ռուսաստանն եմ ներկայացնում, Ուկրաինան, Բելարուսիան, Ֆրանսիան, աշխարհի տարբեր միջազգային մրցույթ փառատոններում։ Եթե դուք գիտակ ասեմ իր հեռախոսահամարը, կարող են զանգարել 39 09 82 39 09 82, ասեմ, որ միակ օրինական կազմակերպությունը, որ իրավունք ունի Հայաստանը ներկայացնել միջազգային աշխարհի մրցույթ փառատոններում, մեր կազմակերպությունն է։ Շատ բարի, այսինքն շարունակվում է, կարող են գալ, ընդգրկվել։ Լավ, խոսքս վերաբերվում է Մարջան։ Ինձ հետաքրքիր կներ, որպեսի Աքսանան մեզ պատմել իր տպավորությունների մասին եւ ասեր, ում էր որ երկրի աղջիկաներ համարում իրեն ամենավատ եւ վառ ներկայացիչը։ Вот интересный вопрос тебе задают. Кого ты считала первой конкуренткой для себя? Вот кто или кто же тебе больше нравился из девочек? Твоя фаворитка личная? И впечатление о конкурсе в целом. На самом деле очень много красивых девушек и я даже не знала, на кого думать, но мне нравились девочки с Украины, Крым, Беларусь, Армения тоже очень. Конкуренция была большая, я не ожидала, что будет победа до последнего. И в целом... Дебнеря арачин мрцуйтне, евна ерпевица чимас накцель, аль мрцуйтнери, арачин мичазгайн мрцуйтне. Мичазгайн мрцуйтне. Ев на Ղազախստանում բնականաբար համոզված եմ ունի իր տիտղոսը, չէ՞։ Այո, մասնակցել է Miss 7 մայրցամաք Ղազախստան նախընտրական փուլին, ինչպես նաև դարձել է Miss Rudny քաղաքի Ղազախստանի, ասեմ որ շատ հզոր մոդելային գործակալություններ կան։ Ես բավականին նամակներ ստացա, հայտեր ստացա, մենք ընտրեցինք այս գեղեցկուն եւ փարտաստո նախտեր։ Լավ, իսկ կցանկանայի նաեւ Աքսանան պատմել թե իր նվերների մասին, եթե կան հատուկ նվերներ, հա, նրան։ Այո։ Оксан, расскажи, пожалуйста, какие подарки ты получила и понравились они тебе, не понравились, которые больше всего понравились? На самом деле очень много подарков, но главным призом было золотые украшения и отдых на 10 дней в самом лучшем отеле мира. Мира? Да, можно и так сказать. Пасторан չենք ասում երկրի անունը, չենք եթերում ասում, կարող է իսկական ծառ չլինի։ Այո, չբարձրացնենք։ Լավ, ուկրաշենիա, այսինքն զարդեր, ոսկուց։ Ոսկուց, պլատինայից։ Կարող է հենց իր կրած զարդերն են։ Оксана, это те украшения, которые сейчас на тебе? Хорошо. Я ցանկանում եմ, որպեսզի եթե կարող ենք ավելի
мод цуцадрель, воровете волосы, собери, пожалуйста. Я в пасторе, наев тевноце. Айо. Ես նկատում եմ նաև այստեղ իրավրա մի տեսակ հետաքրքիր է գրված ձևը, նոր ձև է սա։ Իդեպ Գևորգ Շադոյանի ձեռքի աշխատանքն է, մեր դիզայները։ Այսինքն ձեռագրված վիճակ է, չէ՞։ Այո, ասելնա գործածը, ես վստահ եմ ասում, Եկար աշխատանքի process-ը եւ բավականին թանկ։ Այո, բոլորին, բոլորին անխտիր։ Ես մասնակցել եմ այդ 100 միջազգային մրցույթին ու Մարիկան ԿՎԿ-ի։ Նույնիսկ հաղթանակած session, մենք session ասում ենք, իդեպ Տիտղոսը։ Տիտղոսը, հաղթանակած տիտղոսները այս որակի չեն լինի։ Որակի կամ ներկում են ձերքով կամ օրականներով, իսկ եւ Եվ իդեպ աղջիկները շատ գոհ էին, որովհետեւ ամառը մեզ մոտ շատ ծանր շրջան է, շատ շոկ է, շնչելն անհնարին է, ամեն ինչ խանգարում է մարմնի վրա։ Այո, այնտեղներից է բերած։ Ահա, իսկ այս անգամ աղջիկները շատ գոհ էին, որովհետև չէր խանգարում տիտղոսը ընդհանրապես։ Չէր ցավացնում, մարմնի վրա իրեն զգացնել չէր տալիս։ Շատ մեծ նշանակություն ունի, դու ամեն մի նրբությանը, պատկերացեք, արդի մարզում ես ընդունել մարզպետը, շնորհակալություն պարոն Բարսեղյանին եւ անպայման ինքը ներկա եղավ այդ մեծ ճաշկերտին, որը կազմակերպել։ Նույնը Գառնի, Գեղարդում, Կոտայքի մարզպետներ շատ բարձր մակարդակով, ոչ միացինում աղջիկները հիացած էին ու զարմացած, ոնց կարելի այս ձևով ընդունել, որտեղ աղջիկներ կան, որ մասնակցել են միս մոդել աշխարհին, թոփ մոդել աշխարհին, աղջիկներ, որ կային բավականին մեծ փորձեր ունեն, ինքը զարմացած են, որ կարելի այս փոքրիկ երկրում կազմակերպել այսքան հզոր մրցույթ փառատոն, ու ես վստահ եմ, որ արձագանքները բավականին շատ են։ Արդեն 2 օր է անցել, մենք ունենք 11 հայտ։ Ահա, արդեն Հոլանդիայից այն պետություններից, որոնք չէին մասնակցել, ասեմ բավականին ցանկություն մեծ էր, բայց մենք հնարավորություններ չունենք միանգամից, որովհետև եթե նախորդ տարին 14 պետություն, այս տարի արդեն 22, հնարավոր չի, կարող են կազմակերպել, մենք աշխատում ենք ոչ թե քանակի, այլ որակի վրա։ Շատ լավ, իսկ ինձ քիշեցնեք տարիքային սահմանափակումը, Մարջան։ Այո, տարիքային սահմանափակում գոյություն ունի, ընդհանրապես ինձ թվում է պարոն Խաչատրյանը ավելի կոմպետենտ կպատասխանի այս հարցին։ Ես քանի որ մասնակցել եմ մի շարք միջազգային մրցույթներին, մենք չենք ցանկանում կորցնել, ասենք այն աղջիկին, ովքեր 28 տարեկան են եւ ավելին, մենք 16-ից 28, նույնիսկ 29 աղջիկներ կան, աղջիկներ կան, որոնք 1.68 եւ ավելի են, որովհետեւ մրցույթներ կա սկսվում 1.75, քանի որ սա մեր գեղեցկության, այո, մեր գեղեցկության եւ նորաձևության մրցույթ փառատոն է, որովհետեւ մեր աղջիկները, ես ասում եմ, հատուկ ընտրված աղջիկներ են, ու բոլորը, թե արտակինը, կես վարսկերեն, այդ բոլոր բարեմաստությունը, ու հիմնական ուշադրությունը տեղն է ամեն ինչ, այո։ Լավ, իսկ ինձ կարող եք տեղեկացնել նաեւ շատ հեռուստադիտողների երկրորդ, երրորդ տեղ։ Հա, եթե թույլ կտաք, ասեմ, առաջի գլխավոր մրցանակը Աքսանան Շահեց, ասեմ, հրավիրված էին տարբեր պետություններ, միջազգային ժյուրեր, հրավիրել էին World Bikini աշխարհի թագուհուն, որը 2007 թվականին Լիտվայի ներկայացուցիչներ Կարալինա Տարասկևիչը, Ուկրաինայի ներկայացուցիչը, Շվեյցարիայի ներկայացուցիչը ժյուրիի կազմում։ Երկրորդ տեղը գրավեց, ուրեմն, Ղրիմը ներկայացնող մեր Յուլիա Օբուխովան, վիցեմիս, երրորդ տեղը գրավեց Ռումինիան, շատ արտակարգ աշխարհ, շատ յուրահատուկ, նույնիսկ այդ ընթացքում սովորել այնքան հայերեն արդեն գիտեր, նույնիսկ իր ելույթներում ներկայացավ Անդրադա ջան, հանուն Անդրադա, շատ եմ սիրում այդ աղջկան։ Չորրորդը Բելարուս, ասեմ, արտակար գեղեցկու էր, ես այդ աղջկան երկրորդից արդեն ներկայացել եմ, որպեսզի նա ներկայացնեմ Բելարուսյան Չինաստանում, իսկ տուրիզմ աշխարհում։ Եվ 5-րդ տեղը մեզ մոտ գրավեց Ռուսաստանը ներկայացնող գեղեցկուհին Նատալիա Վդովկինան։ Ասեմ, որ ափսոսացին, որ այդ 5-ը չկարողացավ, նույնիսկ Գալինա Տամանովան ինքը նշեց Ուկրաինայի ներկայացին, իրոք նա դարձել էր միս տեզերք Ուկրաինա։ Պատկերացրեք, միս տեզերք Ուկրաինան մեր մրցույթում նույնիսկ 5-ը չմտավ։ Ցավում է, շատ գեղեցիկ են, բոլոր իրոք աղջիկները զարգացած չափից ավելի, ինտելեկտը, բոլորը կարողանում էին ճիշտ գրական խոսալ, բոլոր հեռուստաեթերներում կարողանում էին մեկնաբանել, ներկայացնել իրենց, իրոք շատ լավ թիմ էինք հավաքել, բավականին աղջիկները պայքար չկար մրցակցային, ես եղել եմ, գիտեմ ինչա, տիրում էր շատ
չէր մտնում։ Եվ կազմակերպիչների վերաբերմունքը դեպի աղջիկներ պարզապես արտակարգ էր։ Ամեն ցանկություն փորձում էին կատարել։ Նման բանգոյություն չունի։ Տնորենը երեկոյան գիշերը հարցնի ինքը սոված է թե չէ, պատկերացնում եք։ Նման բանգոյություն չունի, բայց դուք հետո տեսնում եք բոլոր աղջիկներին, մենք հասկացանք։ Լավ, ես ուզում եմ այս պայն ձեր թույլտվությամբ աչք մոռանանք։